Բարև ձեզ, Նեոնյուզի եթերում լուրերն են օրվա կարևորի մասին համարոտ։ Ձեզ հետ Քնար Մանուկյանն եմ։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագիրը Արմեն Եգանյանին Կանադայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան նշանակելու մասին։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության սահմանադրության 55-րդ հոդվածի 8-րդ կետով որոշում եմ Արմեն Եգանյանին նշանակել Կանադայում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան։ Տեղեկատվություն ազգային ժողովից։ ԱԺ տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման հարցերի մշտական հանձնաժողովը կազմակերպում է խորհրդանական լսումներ։ Կառավարության ներկայացրած քաղաքաշինության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և դրան հարակից մի շարք օրենքներում փոփոխություններ նախատեսող օրենսդրական փաթեթը քննարկելու նպատակով։ Կենսաթոշակային համակարգի բարեփոխումները անհեթեթ են։ Ինձ մտահոգում է ներկայիս ենթաօրենսդրական տաշնում մի շարք դրույթների անընդունելի որոշումը, որոնք կարգավորում են Հայաստանում կենսաթոշակային բարեփոխումները։ Պետությունը պետք է պատասխանատվություն կրի մասնավոր ներդրումային կենսաթոշակային հիմնադրամների սնանկացման դեպքում։ Մեր երկիրը այդ տեսանկյունից ապահովագրված չէ։ Անգամ նախագահ այս տեսանկյունից որոշումը անհեթեթ համարեց և հետ ընդունեց։ Այս կարծիքին է տնտեսագետ Թաթուլ Մանասերյանը։ Երկու ամսվա ընթացքում 10 փառատոն, X, Armona, Lorin, կարելի է շարունակել փառատոնային այս շարքը, իսկ թե իրականում ինչ են տալիս փառատոնները հայ հասարակությանը և որակի ինչ փուլում են գտնվում մենք, թեմայի շուրջ թատերագետներ Լևոն Մութաֆյանի և Նվարդ Ասատյանի քննարկումը սպասվածից թեժ էր։ Թատերագետ Լևոն Մութաֆյանը փառատոնային շքերթներում դրական միտում է նկատում, իսկ Նվարդ Ասատյանը թեև դրական է համարում, բայց որակ չի տեսնում։ Ավտովթար Երևանատաշատ Մայրուղում 26-ամյա երիտասարդը տեղում մահացել է։ Մայիսի 30-ին ահազանգ է ստացվել, որ Երևանատաշատ Մայրուղում տեղի ունեցել ավտոպատահար։ Դեպքի վայրեն մեկնել մեկ մարտական հաշվարկ և փրկարարական ուժերի վարչության հատուկ փրկարարական ջոկատի հերթապախումբը։ Դերևս շարժված հանգամանքներում Mercedes S600 մակտիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից և բախվել է էլեկտրասյանը, ինչի հետևանքով վարորդը 1985 թվականի ծնված Արթուր Աբրահամյանը տեղում մահացել է։ Առաջիտիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ և Հայաստանի Պետական Կամերայի նվագախմբերի աջակցությամբ մայիսի 31-ից հունիսի 3-ը Երևանում առաջին անգամ կանցկացվի պատանի երաժիշտ կատարողների միջազգային փառատոն։ Երևանյան փառատոնի հանդիսավոր բացումը տեղի կունենա մայիսի 31-ին ժամը 18-ին Երևանի Կոմիտասի անվան Կամերային երաժշտության տանը։ Մայամի արվարձաններից մեկում սպանել են հայտնի բանաստեղծ Ուիլ Բելին։ 42-ամյա Բելին կրակել են կեսգիշերից հետո մայիսի 30-ին։ Դեպքը տեղի ունեցել այն պահին, երբ վերջինս մտնելիս է եղել տեղի սրճարաններից մեկը։ Նրան է մոտեցել սևազգեստ մի մարդ և կրակել։ Նա տեղում մահացել է։ Ոստիկանությունը առայժմ ոչ ոքի չի կասկածում։ Նշենք նաև, որ 2005 թվականից նա հրճակվել էր որպես լավագույն պոետ։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը մայիսի 26-ին ստորագրել է հրամանագիր պետական շինարարության բնագավառում երկարամյա բեղմնավոր գործունեության համար և ծննդյան 75-րդ տարեդարձի կապակցությամբ Սեգեդավցյանին Մխիթար Գորշ մեդալով պարգևատրելու մասին։ Այս մասին հայտնել է Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունը։ Ալ-Ղաիդան անցել է լայնածավալ գործողությունների։ Իսլամիստ գրոհայինները գրավել են Եմենի Աբյան գավառի մայրաքաղաքը։ Եմենի հատուկ ծառայությունների աղբյուրի տվյալներով գրոհայինների վերահսկողության տակ են անցել բոլոր վարչական շենքերը։ Տեղի բաթից ազատ են արձակվել տասնյակ դատապարտյալներ։ Չինգիբարի գրավումից հետո Եմենի ինդիմությունը նախագահ Սալեհին մեղադրել է քաղաքն իսլամիստներին կանխամտածված հանձման մեջ։ Պարզվել է Էմի եզրափակչում չհայտնվելու իրական պատճառը։ Եվրոպական հեռարձակողների միությունը հրապարակել է Եվրատեսիր 2011-ի քվեարկության պաշտոնական արդյունքները, որոնցից պարզ է դարձել, որ ժյուրին Հայաստանը ներկայացնող Էմի ելույթը բավական ցածր է գնահատել։ Այս մասին հայտնում է մրցույթի պաշտոնական կայքեջը։ Ըստ քվեարկության արդյունքների Էմին հեռուստադիտողի տված միավորներով կարող էր հաղթահարել առաջին կիսաեզրափակիչ փուլը, սակայն նրա ելույթը ցածր է գնահատել հենց ժյուրին։ Նյանյուզի լուրերն այսօր այսքան։ Մնացեք խաղաղությամբ։